Կարծիք ստեղծագործական խումբը կրկին Չինաստանում է, արդեն 6-րդ անգամ։ 2013 թվականին Չինաստանի ժողովրդական հանրապետության նախագահը հռչակեց Մետաքսի ճանապարհի տնտեսական գոտին նոր ծրագիրը։ Ծրագիր, որ կապելու է արևելքն ու արևմուտքը, ծրագիր, որ վերածվելու է քաղաքակրթությունների մի հզոր խաչմերուկի, ժողովուրդների միմյանց բացելու ու ճանաչելու մի հզոր միջոցի։ Անհանգիստ, բազմաթիվ հակասություններով տարածաշրջանում հարատև ու կայուն խաղաղություն հաստատելու հնարավորության, տնտեսական, քաղաքական և մշակութային աննախադեպ այդ ծրագրում կարող է լինել նաև Հայաստանը։ Հայաստանը և հայ ժողովուրդը եղել են Մետաքսի ճանապարհի ձևավորման ակունքներում։ Հետագա բոլոր դարերում հայ առևտրականները օգտագործել են Մետաքսի ճանապարհը, կտրել, անցել են հազարավոր կիլոմետրեր, բացահայտել այդ առեղծվածային ժողովրդին, այնտեղ լինելիության ու ներկայության հետքեր թողել։ Դարեր անց ինչ դեր կարող է ունենալ նոր Հայաստանը նոր Մետաքսի ճանապարհի նախագծում։ Ինչ կարող է տալ և ինչ կարող է ստանալ մեր փոքրիկ երկիրը այս նոր զարգացումներից։ Մետաքսի մեծ ճանապարհին առնչվող առաջին տեղեկությունները վերաբերում են մեր թվարկությունից առաջ 6-ից 5-րդ դարերին, երբ Խուանխե գետի հովտում ձևավորվեց մետաքսագործությունը և այդ զարմանահրաշ և իր նմանը չունեցող գործվածքի առևտուրը հասավ Չինաստանի հյուսիս, անցավ Ալթայ, Միջին Ասիա, ապա անցնելով Սև ծովի ափերով դեպի Ռուսաստանի հարավ, ներթափանցեց Եվրոպա։ Մեր թվարկությունից առաջ 2-րդ դարի կեսերին, երբ կայուն առևտրական հարաբերություններ հաստատվեցին հռոմեական և հունական-չինական կայսրությունների միջև, Մետաքսի ճանապարհն արդեն կայացած առևտրային մեծ ուղի էր, որը մեր ժամանակների մտածողությամբ հայտնի հին աշխարհը տանում էր գլոբալացման, ինչ-որ չափով բացում տարբեր երկրների սահմանները, փակ հասարակությունները, ստեղծում ավելի գործուն շփումների հնարավորություն։ Մետաքսը հայկական լեռնաշխարհում հայտնվեց Արտաշիսյանների թագավորության շրջանում մեր թվարկությունից առաջ առաջին դարում։ Չինարենում Շչոուն կոչվող Մետաքսը հայերեն անվանեցին Աբրշում։ Մետաքսն այս անվանումն ուներ Պարթևների երկրում, որը տարանցիկ ուղի էր Հայաստան բերվող մեծահարուստ մարդկանց կյանքը փոխող այս նոր գործվածքը վաճառողների համար։ Իսկ Մետաքս անվանումը հայերեն է ներմուծվել հունարենից արդեն ավելի ուշ։ Հայաստանում Մետաքսի օգտագործման մասին առաջինը հիշատակում է պատմահայր Մովսես Խորենացին։ Քերթողահոր դիտարկվող ժամանակներում հայ թագավորների և երևելիների հագուստների անբաժանելի մասն էին դարձել Մետաքսի գործվածքը և մետաքսաթելերով բանվածքները։ Մետաքսի ճանապարհի և այս խաչմերուկներում հայերի դերակատարության պատմությունն է ուսումնասիրել հայազգի կինոռեժիսոր Ռուբեն Գինին, ով տարիներ առաջ պատահաբար հայտնվել է Չինաստանում, սակայն մնացել է այնտեղ ուսումնասիրել կինոարտադրությունը և ստեղծել իր սեփական կինոստուդիան։ Այսօր նա մասնակցում է միջազգային տարբեր կինոնախագծերի։ Ռուբեն Գինին նախ և առաջ կտրել, հաղթահարել է Մետաքսի հնագույն ճանապարհի անցանելի և անանցանելի հատվածները, դիտարկել և հետազոտել է հայկական հետքերը Մետաքսի ճանապարհին։ Այդ ամենի արդյունքում ծնվել է իր ճանաչողական և գիտական նշանակությամբ բացառիկ «Հայեր. ճամփորդություն դեպի Չինաստան» վավերագրական կինոնկարը։ Ֆիլմը նոր լույս է սփռում մեր պատմությանը, հայ-չինական հազարամյա հարաբերություններին։ 2011 թիվն էր, որ առաջի անգամ այդ մտահղացումը ծագեց։ Այն ժամանակ առաջի Մետաքսի ճանապարհը ոնց որ զարթոնքը լիներ, շատ երկրներ փորձում էին իրենց պատմությունը վերհիշել Մետաքսի ճանապարհի վրա եւ մտքովս հասավ իսկ ինչի հայերը, չէ՞, մանավանդ որ հայերը գտնում են ոնց որ ասած արևելքի ու արևմուտքի կենտրոնում եւ փորձեցի որոշ հետազոտություններ անել, միտքար մի 10 րոպեանոց ֆիլմ այդ ժամանակ պատրաստել, ուղղակի հասկացա, որ շղթայապես չի կարելի պատմել ինչ որ փոքր հատվածի մասին։ Եթե ուզում ես ամբողջ պատմությունը հստակ ցույց տաս հանդիսատեսին, դու պարտավոր ես քայլ առ քայլ բացատրել, ինչի սենց եւ 10-րդ դարից սենց իջնելով հասա մինչեւ առաջի դար, երբ որ հենց այդ հիմքը կար։ 3 տարի տևեց նկարանումները ընդհանուր առմամբ, չհաշված մի տարի հետազոտությունները։ Կարող եմ ասել, որ այնքան յուրահատուկ եւ նոր
պատմական աղբյուրներ հայտնաբերվեցին, որ ուղղակի ապշելի էր, որ այսքան ժամանակ դրա մասին ոչ ոք գրեթե չգիտեր։ Պատմությունը վկայում է, որ հայ վաճառականները ցանկալի են եղել չինական կարևոր շուկաներում, ուր նրանք հասել են հաղթահարելով հազարավոր կիլոմետրեր, անցնելով սահմաններ, սարեր ու ձորեր, լեռներ ու անապատներ։ Կարելի է ենթադրել, որ չինացի վաճառականներից ոմանք հասել են Հայաստան, մետաքս եւ ճենապակի են վաճառել Արտաշատի, Դվինի, Անիի շուկաներում։ Չի բացառվում, որ հայ վաճառականները Չինաստան դատարկ չէին մեկնում, եւ ցամաքային ու ծովային ճանապարհներով Չինաստանի ու հարակից երկրների շուկաներ էին առաքում, նաեւ հայկական ապրանքներ։ Առևտրի արդյունքում ձևավորվում էին սերտ կապեր եւ հնագույն վաճառականները հարյուրավոր տարիներ առաջ բարի կամքի յուրօրինակ դեսպաններ էին, ովքեր դրել են մեր երկու ժողովուրդների միջև բարեկամության եւ համագործակցության հիմքերը։ Այժմ մենք Չինաստանի հասարակական գիտությունների ակադեմիայում ենք, ուր մեզ շատ հետաքրքիր հանդիպում է սպասվում։ 第一个呢是和平。 Մետաքսի հնագույն ճանապարհն ավելի քան 2000 տարվա պատմություն ունի եւ այն տարբեր ճյուղավորումներ է ունեցել։ Օրինակ, մի քանի ճանապարհներ Միջին Ասիայով, Կովկասով հասել են մինչեւ Եվրոպա։ Այլ ուղիներ են եղել դեպի արևելք, դեպի հարավ։ Հնում չի եղել այս անվանումը։ Այն առևտրի սովորական ճանապարհ էր։ Հետագայում 19-րդ դարում այդպես է կոչել գերմանացի գիտնական Ռիխտհովենը, քանի որ այս ճանապարհով հիմնականում մետաքս են տեղափոխել, այն օգտագործելով որպես հաշվարկային միավոր։ Այս եւ մյուս փաստերը գալիս են ապացուցելու, որ Չինաստանի եւ աշխարհի այլ տարածաշրջանների երկրների կապերը շատ հին են, եւ երևի թե հենց այդ հնագույն կապերն էլ պետք է համարել մետաքսի ճանապարհ։ Իդեպ մետաքսի ճանապարհը տարբեր ուղղություններ եւ նպատակակետեր է ունեցել դեպի արևելք Հնդկաստան, դեպի Աֆրիկա։ Պետք է նշել, որ հետագայում նաեւ մետաքսի ծովային ուղին ձևավորվեց եւ ճանապարհները վաճառականներին տարան աշխարհի տարբեր կողմեր, ուր մետաքսի եւ չինական այլ ապրանքների կարիքը կար։ Կար նաեւ փոխադարձ առևտրի կարիք, ինչն իր հերթին չինական շուկան հարստացնում էր տարբեր մայրցամաքների ապրանքներով։ Մետաքսի ճանապարհի երկայնքով եւ շրջակայքներում հայտնվում էին նոր բնակավայրեր, զարգանում էին եղածները, ձևավորվում էին հզոր շուկաներ, կառուցվում քարավանատներ, ջրաբաշխիչ համակարգեր եւ այլն։ Այդ ուղիների միջոցով ժողովուրդները միմյանց էին փոխանցում նաեւ մշակութային իրենց ձեռքբերումները։ Մետաքսի ճանապարհը ծնունդ տվեց արևելքի հայկական գաղթօջախներին Հնդկաստանում, Պարսկաստանում, Միջին Ասիայում, անգամ Մոնղոլիայում։ Այս երկրներում հայկական եկեղեցիներ են կառուցվում, գիր ու գրչություն, մշակույթի բազմաթիվ տարրեր ներմուծվում տեղի մշակութային բազմազանության մեջ։ Արևելքի եւ արևմուտքի միջև մետաքսի ճանապարհի միջոցով Հայաստանը վերածվեց մի հետաքրքիր միջանցիկ ուղու, նպաստելով ստեղծվող ու զարգացող կապերի ամրապնդմանը։ 首先非常荣幸的能够接受 Առաջին հերթին մետաքսի ճանապարհը նպաստել է երկրների միջև խաղաղության հաստատմանը, պահպանմանը եւ համագործակցության զարգացմանը։ Գաղտնիք չէ, որ տնտեսական փոխշահավետ կապերն ավելի նախընտրելի են, քան հակամարտությունները եւ պատերազմները։ Եթե կան տնտեսական սերտ փոխհարաբերություններ, հակամարտությունները քիչ հավանական են դառնում։ Երկրորդ, մետաքսի ճանապարհը միշտ առևտրայինից բացի այլ դրական շփումներ է ստեղծել ժողովուրդների եւ երկրների միջև օգնել համատեղ առաջընթացին։ Եվրոպայից մետաքսի այդ նույն ճանապարհով Չինաստան են եկել ապակին շատ այլ նյութեր, բույսեր։ Նույն ուղիով աշխարհի տարբեր կողմեր են գնացել չինական մետաքսը ճենապակին։ Նոր ծրագիրը տնտեսականից զատ նաև քաղաքական կարևոր նշանակություն կարող է ունենալ։ Հակամարտություններով լեցուն անհանգիստ տարածաշրջաններում այն կնպաստի երկարատև եւ կայուն խաղաղություն հաստատելու գործին։ Մեր նախագահն ընդգծեց, որ ծրագրերը կարող են գործել ոչ միայն հարևանների, այլև միջմայրցամաքային նշանակություն ունենալ, ընդգրկելով բոլոր աշխարհամասերը, անգամ շատ հեռու երկրները, շարունակում է մեր զրուցակիցը։ Իհարկե հնում հայ վաճառականները անկասկած եկելու հասել են Սիան եւ հարավի այլ քաղաքներ մետաքս գնելու նպատակով։ Դրանով իսկ դարեր շարունակ հայերը եւ չինացիները բարեկամներ են եղել։ Հենց մետաքսի ճանապարհն է նրանց մերձեցրել, փոխվստահություն առաջացրել, միմյանց նկատմամբ հարգանք ստեղծել։ Իհարկե ցանկալի կլիներ, որ այդ ամենի մասին շատերն իմանային, օրինակ միաժամանակ հայերեն եւ չինարեն լեզուներով նոր ու ամբողջական գիրք ստեղծվեր եւ հրատարակվեր հայ-չինական փոխհարաբերությունների առնչություն
պատմությունների, երկու ժողովուրդների կյանքում Մետաքսի ճանապարհի ունեցած դերակատարության մասին։ Եվ եթե այդպիսի ծրագիր նախաձեռնվի, ապա մեծ սիրով կմասնակցենք դրան։ Մեր երկու երկրների դիվանագիտական ներկայացուցչությունների ղեկավարները նշում են, որ հայ-չինական համագործակցությունն ապրում է թերևս իր պատմության մեջ լավագույն շրջանը, քանի որ մտնում է զարգացման արագացված փուլ առաջին հերթին քաղաքական հարաբերությունների առումով։ Մեր երկու երկրների միջև պահպանվում է փոխադարձ քաղաքական վստահության շատ բարձր մակարդակ։ Բավական է ասել, որ 2015 թվականի մարտ ամսին կայացավ Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանի պետական այցը մեր երկիր։ Ես դա կանվանեմ պատմական այց, որի ընթացքում երկու երկրների առաջնորդների կողմից ստորագրվեց միասնական հայտարարություն հայ-չինական հարաբերությունների, բարեկամության եւ համագործակցության մասին։ Նաեւ տեղի ունեցավ վարչապետ Հովիկ Աբրահամյանի աշխատանքային այցը Չինաստան։ Կարծում եմ դրանով ամեն ինչ ասված է։ Քաղաքական ոլորտում մենք չունենք որևէ խնդիր։ Տնտեսական պլանում կան համագործակցության զարգացման լավ առաջընթաց եւ հեռանկարներ։ Անցյալ դարի 90-ական թվականներին, երբ երկու երկրների միջև դիվանագիտական հարաբերություններ հաստատվեցին, փոխադարձ առևտրի ծավալը կազմում էր $100,000 ամերիկյան դոլար։ 2015 թվականի տվյալներով երկկողմանի առևտրի ծավալն արդեն հասնում է շուրջ $600 միլիոն։ Արդեն երկար տարիների ընթացքում Չինաստանը մնում է Հայաստանի հետ առևտրի երկրորդ գործակիցը։ Հայ-չինական առևտրի ծավալը կազմում է աշխարհի մյուս երկրների հետ Հայաստանի արտաքին առևտրի 10%-ը։ Ներդրումների ասպարեզում համագործակցության զարգացման համար կան նաև չօգտագործված լայն հնարավորություններ։ Ես ուզում եմ շեշտել, որ մեր հարաբերությունները հասել են այս մակարդակին տարիների ընթացքում։ Դեռևս այն ժամանակ չկար այս նոր նախաձեռնությունը, որը ի հայտ եկավ ներկայիս նախագահ Սի Ցզինպինի կողմից։ Այս ծրագիրը նոր խթան կհանդիսանա երկկողմ նաև հարաբերությունների զարգացման համար հայ-չինական, բայց կապել միայն այս նախագիծը նրա հետ, որ մենք կզարգացնենք, չի կարելի։ Բնականաբար իր հունով գնում են մեր երկկողմ հարաբերությունները, մենք ունենք նոր ներդրումային ծրագրեր, որոնք առաջարկում ենք Չինաստանին, Չինաստանը առաջարկում է իր ծրագրերը, մենք ունենք առևտրատնտեսական համագործակցության միջկառավարական հանձնաժողով, որը ուրեմն գումարում է իր նիստերը մեկ այստեղ Չինաստանում, մեկ Հայաստանում, իդեպ գալիք ամսվա ընթացքում դա պետք է լինի Հայաստանում, այդ նիստերի ընթացքում մենք քննարկում ենք բոլոր երկկողմ առևտրատնտեսական ծրագրերը, բնականաբար հիմա արդեն ներառելով նաև այս նոր էլեմենտը, դա է այս մեծ նոր նախագիծը։ Մի ժամանակ Մետաքսի ճանապարհը արևելքի եւ արևմուտքի քաղաքակրթությունների միացման գործում էական ներդրում է կատարել եւ օժանդակել տարբեր ազգերի ու մշակույթների միջև փոխհարաբերություններին եւ համագործակցությանը։ Սա հատված է 2013 թվականի սեպտեմբերի 7-ին Չինաստանի կոմունիստական կուսակցության գլխավոր քարտուղար Սի Ցզինպինի Ղազախստանում ունեցած ելույթից, որտեղ առաջին անգամ միջազգային հարթակում հայտարարվեց Մետաքսի ճանապարհի տնտեսական գոտու մասին։ Իմ հայրենի Շանսի նահանգը գտնվում է հին Մետաքսի ճանապարհի սկզբնակետում։ Հայացք հառելով պատմությանը ես կարծես լսում եմ ուխտի վզին կախված զանգակների ձայնը, որն ասես դեռ արձագանքում է անապատներում, սարերում, ուր ասես դեռ երերում է դարերի թույլ մշուշը։ Այդ ամենը ինձ չափազանց հարազատ է թվում։ Մենք պետք է առաջնորդվենք անցյալի փորձով, ավանդույթներով, շարունակել է Չինաստանի Ժողովրդական Հանրապետության առաջնորդը։ Մեր ժամանակի իրականությունն ու իրողությունները հաշվի առնելով Սի Ցզինպինն առաջարկում է ստեղծել նոր տնտեսական հարաբերություններ մի ժողովրդագրական եւ տնտեսական տարածքի համար, ուր ապրում է ավելի քան 3 միլիարդ մարդ, ուր պետք է իշխի փոխշահավետ համագործակցությունը, բարի դրացիական կապերը, մարդասիրական եւ մշակութային ակտիվ շփումները։ Նման խոշոր ծրագրի իրականացումը հեռահար եւ հեռանկարային է։ Դրա իրագործումը երկար ժամանակ համառ եւ համբերատար համալիր աշխատանք է պահանջում։ Դրանք փոխշահավետ են եւ նախատեսված են համատեղ զարգացումների համար։
Մեր առաջին նպատակն է ճիշտ օգտագործել Մետաքսի մեծ ճանապարհի եւ տնտեսական եւ պատմական եւ մշակութային արժեքները եւ տնտեսական գոտու շրջանակներում փոխհարաբերությունները։ Համագործակցությունը զարգացնել այն երկրների հետ, որոնք տեղավորված են եղել Մետաքսի պատմական ճանապարհի երկայնքով։ Միաժամանակ պետք է կարողանալ հստակեցնել տարբեր երկրների քաղաքական մոտեցումները Մետաքսի ճանապարհի վերածննդի գաղափարի նկատմամբ։ Երկրորդ, միավորել եւ ստեղծել միասնական համատեղ կառուցվածքներ։ Երրորդ, տարբեր երկրների հետ զարգացնել տնտեսական, առևտրային կապերը եւ փոխհարաբերությունները։ Չորրորդ, մերձեցնել այդ նույն երկրների ժողովուրդներին։ Հինգերորդ, ակտիվացնել դրամաշրջանառությունը։ Ինչպես գիտեք, Հայաստանը գտնվում է Մետաքսի հնագույն ճանապարհի վրա, եւ մենք Մետաքսի ճանապարհի տնտեսական գոտու շինարարության գործում Հայաստանը դիտարկում ենք որպես կարևոր գործընկեր։ Մասնավորապես չինական կողմը պատրաստ է ակտիվ մասնակցություն ունենալ Հայաստանում նոր ենթակառուցվածքների ստեղծման եւ զարգացման գործում։ 2015 թվականի մարտին ձեր նախագահի, ապա ձեր երկրի վարչապետի Պեկինի այցերի ժամանակ Հայաստանի համար կարևոր նպատակներ նշվեցին. Հյուսիս-հարավ ավտոճանապարհի շինարարությունը եւ Հայաստան-Իրան երկաթուղու կառուցումը, որը հնարավորություն կընձեռնի Հայաստանը սերտորեն կապել հարևան երկրների հետ։ Մեր երկրի ղեկավարությունն ասաց, որ կխրախուսի չինական կազմակերպությունների մասնակցությունը այդ ծրագրին, փոխադարձ շահավետության եւ հավասարության սկզբունքներով։ Իմ կարծիքով համագործակցության մյուս ուղղությունն արտադրական կոոպերացիան է, որը Չինաստանում անցած 30 տարիների ընթացքում դրսևորեց իր լավագույն կողմերը։ Գիտեմ նաև, որ Հայաստանում իրականացնում են տնտեսության զարգացման ծրագրեր, եւ այս պայմաններում ձեզ շատ են անհրաժեշտ ցեմենտ, ապակի, մեքենաներ եւ այլ նյութեր։ Եվ այսօր շատ կարեւոր է ստեղծել համատեղ ձեռնարկություններ այդ եւ նման նյութերի արտադրության նպատակով։ Հաջորդը մշակույթն ու հումանիտար ոլորտներն են, որոնք թույլ կտանեն ավելի մերձեցնել մեր ժողովուրդներին, ճիշտ օգտագործելով Մետաքսի հնագույն ճանապարհի լավագույն արժեքներն ու ավանդույթները։ Չինաստանում նոր նախաձեռնությունը դիտարկվում է որպես երկրում իրականացվող բարեփոխումների անբաժանելի մաս։ Չինական տնտեսական բարեփոխումների ընթացքը ցույց է տվել, որ երկրի տնտեսական հետագա զարգացմանը խոչընդոտում է տարբեր տարածաշրջանների անհավասարաչափ զարգացումը։ Բոլորին է հայտնի, որ հյուսիսարևելյան Ասիան եւ Եվրոպան տնտեսապես զարգացած են, եւ եթե Մետաքսի ճանապարհի տնտեսական գոտու միջոցով այս երկու տարածաշրջանները միացնենք միմյանց, համագործակցություն ստեղծենք, ապա դա օգտակար կլինի ողջ աշխարհի համար, առավել եւս այն տարածաշրջանների, որոնք գտնվում են աշխարհի զարգացած այդ երկու տարածաշրջանների միմյանց կապող ճանապարհներին կամ դրանց հարևանությամբ, եւ կարող են ավելի արագ զարգանալ, քան նախկինում։ Չինաստանը ձգտում է այս ամենն իրականացնել տարբեր երկրների հետ ավելի ազատ համագործակցությամբ եւ արդյունավետ ներդրումների միջոցով։ Վերջին շրջանում չինական տնտեսությունն արագ է զարգանում, բայց մենք մեր տարբեր նահանգներում ունենք հիմնախնդիրներ ու դժվարություններ, որոնք իրենց լուծումներին են սպասում։ Երկրի տարբեր տարածաշրջաններում տնտեսական զարգացվածության տարբեր աստիճանների հետևանքով տարբեր է նաև բնակչության կենսամակարդակը։ Չնայած հսկայական ջանքերին եւ պետական հսկայական ներդրումներին, այնուամենայնիվ Չինաստանի տարբեր տնտեսական ու աշխարհագրական գոտիների միջև զարգացման անհավասարությունը պահպանվում է։ Երկրի արևելյան շրջանների տնտեսական կապերն ավելի սերտ են Ճապոնիայի եւ այդ տարածաշրջանի այլ երկրների հետ։ Դրա հետևանքով տնտեսությունն այնտեղ առավել զարգացած է, քան երկրի մյուս տարածաշրջաններում։ Վիճակն այլ է օրինակ Չինաստանի արևմուտքում։ Այստեղ զարգացումներն ավելի դանդաղ են, որովհետև կապերը սերտ չեն Չինաստանի այլ տարածաշրջանների եւ ավելի մոտիկ գտնվող հարևան երկրների հետ։ Չնայած վերջին 10 տարում այստեղ եւս այս առումով շոշափելի զարգացումներ կան, բայց արևելքի համեմատ դարձյալ այն տնտեսապես ուժեղ չէ, ավելի թույլ է։ Նման վիճակը նաև անհրաժեշտ շուկայի բացակայության արդյունք է, իսկ Մետաքսի ճանապարհի տնտեսական գոտին թույլ կտա լրացնել եւ աշխուժացնել հենց այդ պակասող շուկան, որը կարող է փոխշահավետ լինել Չինաստանի արևմտյան շրջանների եւ նրանց հարակից երկրների համար։ Մետաքսի ավանդական ճանապարհը դարերի ընթացքում ունեցել է իր ճյուղավորումները, որի երկայնքով ոչ միայն հզոր քաղաքներ են ձևավորվել, հարուստ ու մեծ շուկաներով։ Բացի դրանից երկար ու ձիգ ճանապարհներին այսօրվա պատկերացումներով ստեղծվել են նաև սպասարկման հաստատություններ, իջևանատներ, ուր կանգ են առել վաճառականներն ու նրանց ուղեկիցները։ Այդպիսիք որպես պատմաճարտարապետական հուշարձաններ բարեբախտաբար պահպանվում են նաև Հայաստանում։
中国方面呢，希望能够通过 Ես ուրախ կլինեի, որ Հայաստանի պատկան մարմինների եւ մեր միջև ավելի սերտ կապեր հաստատվեին։ Նախ կարողանայինք անընդհատ տեղեկատվություն փոխանակել, այնուհետև միմյանց հայտնել մեր ցանկությունների ու հնարավոր ծրագրերի մասին, հետո անցնել գործնական քայլերի, ընդհանուր ուժերով փորձել գտնել համագործակցության արդյունավետ ձևերն ու հնարավորությունները։ Մետաքսի հին ճանապարհը կապված էր առևտրի, դրանով միջնորդավորված նաեւ մշակութային եւ այլ բնակավարների հետ։ Նորացված Մետաքսի ճանապարհը պետք է վերցնի այն ամենի լավագույնը եւ ավելացնի նորը, ճիշտ օգտագործի ժամանակակից հնարավորությունները։ Չինաստանը Հայաստանի հետ առևտրի երկրորդ գործընկերն է, չնայած ապրանքաշրջանառության գումարը այնքան էլ մեծ չէ։ Սա կարծում եմ ընդամենը սկիզբն է։ Վստահ եմ, որ տնտեսական փոխհարաբերություններն առաջիկայում պետք է ավելի ակտիվ լինեն, ասում է Չինաստանի զարգացման եւ բարեփոխումների պետական կոմիտեի ղեկավարը։ Որոշ չափով ուսումնասիրել եմ ձեր տնտեսությունը եւ կարծում եմ, որ այն զարգացման շատ լայն հնարավորություններ ունի։ Ամենակարևորը երկուստեք շահագրգռվածություն կա այդ զարգացումները ճիշտ ուղիով տանելու համար, ավելացնում է Օ Սյաոլին։ 大家知道了。 Ես չեմ եղել Հայաստանում, բայց գիտեմ, որ Մետաքսի մեծ ճանապարհը չինացի առևտրականներին տարել է մինչև Հայաստան։ Հայերին էլ այնտեղից է բերել Չինաստան։ Հնագույն այդ ժամանակներում հազարավոր կիլոմետրերի բաժանումը չի խանգարել միմյանց լավ հասկանալու, բարեկամություն ու սերտ կապեր հաստատելու։ Մեր զրուցակիցը պատմական անցյալի կոնկրետ օրինակներ բերելով նշում է, որ մեր երկու երկրների պետական մարմինները շատ գործ ունեն անելու։ Մեր ժողովուրդներին միմյանց ավելի լավ ներկայացնելու, ճանաչելու եւ հասկանալու, առևտրատնտեսական սերտ հարաբերություններ հաստատելու գործում։ Այդ առումով թերևս առաջին կարևոր քայլերից մեկը Ռուբեն Գինի «Հայեր. ճամփորդություն դեպի Չինաստան» վավերագրական ֆիլմն է, որտեղ հեղինակը, ինչպես արդեն ասացինք, ուսումնասիրել է չինական Մետաքսի մեծ ճանապարհի պատմությունը եւ պատրաստել ֆիլմ հնադարյան տնտեսական կարևոր զարգացումներում հայերի ունեցած կարևոր առաքելության մասին։ Ֆիլմը մի քանի մասերի բաժանված վերջերս ցուցադրվել է Չինաստանի կենտրոնական հեռուստատեսության երկու ալիքներով, եւ դա իր հերթին երևի հնարավորություն կտա որոշակիորեն լրացնել այդ բացը։ Ընդհանրապես Մետաքսի ճանապարհը, եթե հայերին նայենք, Մետաքսի ճանապարհը որպես այդպես ընդհանուր Զայդենստրաշի, ոնց որ գերմանացիներն են ասում, երևույթ առաջի դարում է առաջացել մեր թվարկությունից, չինացիների իդեպ կողմից, բայց ընդհանուր առմամբ ինքը երկու կողմից է իրար միացել, արևելքից եւ արևմուտքից միաժամանակ։ Եթե հայերին նայենք, եթե գնանք ավելի վաղ շրջան, պատմությունը արդեն վերածվում է լեգենդի, եւ լեգենդի առումով օրինակ Հնդկաստանում ոնց որ մեզ պատմեցին, հայերը արդեն ճանապարհը իմանալով դեպի Հնդկաստան, դեպի արևելք, արդեն մակեդոնացուն որպես ճանապարհորդ էին իրեն ցույց տալի այդ ճանապարհները։ Այդ առումով հայերը դեպի արևելք գնում էին դեռ մեր թվարկությունից առաջ։ Չինացիներին եթե նայենք, չինացիներից Ջանցյանը մեր թվարկությունից առաջի բանում հասավ դեպի Արշակունյաց երկիր։ Իդեպ 2010 թվականին մենք գտանք քարտեզ, որտեղ առաջի չինական աղբյուրներից է, որտեղ նշվում է Հայաստանը հենց։ Ասում է Արշակունյացի երկիր, մեր թվարկությունից առաջ շատ հետաքրքիր, Անսի, իսկ Անսիից վերև գտնվում է Աման երկիրը, որից հյուսիսից պատում է Լեռնաշղթան, եւ այդ Ամանը հենց առաջի Հայաստանի ներկայացումն է չինական աղբյուրներում, որի խոսքը գնում է առաջի դարի մասին, չնայած քարտեզը 13-րդ դարի վերլուծությունն էր առաջի դարվա, բայց դա ամենավաղ հետքն է Հայաստանում չինական աղբյուրներում, եւ կարծես այդ երկու ճանապարհները միացան իրար։ Չինաստանում դրական վերաբերմունք կա Հայաստանի նկատմամբ։ Թերևս պատճառներից մեկն էլ այն է, որ Հայաստանն էլ Չինաստանի նման հնագույն քաղաքակրթության օրան է։ Նման են նաև մեր երկու ժողովուրդների հոգեկերտվածքը։ Մեր հանդիպած չին պաշտոնյաներն ասում են, որ Չինաստանի եւ Հայաստանի միջև միմյանց չընկալելու, չհասկանալու խնդիր երբեք չի եղել։ Չինաստանի տարբեր տարածաշրջաններում ու քաղաքներում գործում են բարձր հեղինակություն ունեցող հայկական համայնքներ։ Այդ հարգանքը, ջերմ վերաբերմունքը փոխանցվել է սերնդեսերունդ, եկել հասել մինչև մեր օրերը։ Ներկայումս Հայաստանի եւ Չինաստանի միջև հարաբերությունները զարգանում են շատ արագ, բարեկամության եւ համագործակցության մթնոլորտում։ Մեր երկրի բարձրագույն ղեկավարների միջև մշտապես սերտ կապ է պահպանվում։ Մենք համագործակցում ենք նաեւ միջազգային ատյաններում։
Այս ամենը վկայում է, որ մեր երկրների միջև հաստատված են բարձր մակարդակի քաղաքական փոխհարաբերություններ, ջերմեն կապերը մեր ժողովուրդների միջև բարեկամության, փոխադարձ վստահության, համագործակցության սկզբունքներով։ Այս ամենն ունի ամուր պատմական հիմքեր նաև Մետաքսի ճանապարհի ավանդույթների օգնությամբ։ Մենք գիտենք, որ ձեր նախագահը եւ ձեր ժողովուրդը պաշտպանում են նախագահ Սի Ցզինփինի նախաձեռնությունը միասին կառուցել Մետաքսի ճանապարհի տնտեսական գոտին։ Դրա վկայությունն է համատեղ փաստաթղթերի պատրաստումը եւ ստորագրումը ձեր նախագահի Պեկին կատարած պետական այցի ժամանակ։ Չինական կողմը պատրաստ է Մետաքսի ճանապարհի տնտեսական գոտու շինարարության ժամանակ սերտ համագործակցել հայկական կողմի հետ, այդ թվում եւ առևտրատնտեսական ասպարեզում, որպեսզի այն ավելի շահավետ լինի մեր ժողովուրդների համար։ 2015-ին Չինաստանում հաջողությամբ անցան Հայաստանի մշակույթի օրերը։ Մենք վստահ ենք, որ երկու երկրների նախագահների ղեկավարությամբ եւ երկու ժողովուրդների աջակցությամբ հայ-չինական բարեկամությունն ու համագործակցությունը կունենան զարգացման մի նոր, բարձր մակարդակ եւ նոր հաջողություններ կբերեն մեր երկու ժողովուրդներին։ Մետաքսի ճանապարհի տնտեսական գոտու ստեղծումը ենթադրում է հաղորդակցության հարմարավետ եւ արագընթաց ուղիների կառուցում, որը թույլ կտա ավելի արագ եւ էժան ճանապարհով ուղևորներ եւ բեռներ տեղափոխել միմյանց կապել երկրները եւ տարածաշրջանները։ Այս առումով առաջնային նշանակություն ունեն մայրուղային եւ երկաթուղային ուղիները։ Վերջին տարիներին մեր երկրում իրականացվող ամենախոշոր հաղորդակցային ուղիների ստեղծմանը հյուսիսարավ մայրուղու շինարարությանը կմասնակցեն չինացիները, իդեմս Sinhydro Corporation կազմակերպության, որը ստանձնել է Թալին-Գյումրի ճանապարհի 42 կիլոմետր հատվածի շինարարությունը։ Արտաքին աշխարհի հետ կապի այլընտրանքային ուղիների խնդիր ունեցող Հայաստանի համար չափազանց կարևոր է երկաթուղային ուղիների զարգացումը, որը կարող է մեծ դերակատարություն ունենալ շրջափակումը հաղթահարելու համար։ Վերջին տարիներին քննարկվում են լեռնային բարդ տեղանքով անցնելիք Հայաստան-Իրան նոր երկաթուղային գծի շինարարության հնարավորությունը։ Հատկապես լեռնային բարդ տեղանքներով երկաթուղու շինարարության մեծ փորձ ունեն չինացի շինարարները։ Չինաստանն անընդհատ զարգացող երկիր է, իսկ այդ ամենը պահանջում է նաև ժամանակակից երկաթուղային ցանց։ Այսօր այն 4 անգամ ավելի շատ բեռնափոխադրումներ է իրականացնում, քան մայրուղային ավտոտրանսպորտը եւ 10 անգամ ավելի քան օդային տրանսպորտը։ Չինաստանում երկաթուղին կա եւ մնում է հաղորդակցության առաջատարը։ Այն ամենուր է, որ փոխադրումների կարիք կա սարերում, ձորերում, լեռներում։ Մենք հիմա արդեն Տիբետ ենք հասել 4500 մետր ծովի մակերևույթից բարձրության վրա։ Սա աշխարհում եզակի երկաթուղ է։ Ավելացնեմ, որ մեր երկաթուղաշինարարներն այդ գծի մի զգալի հատվածը կառուցել են թթվածնային դիմակներով։ Իսկ երկաթուղային շարժակազմի վագոններին մենք թթվածին ենք մղում, ինչպես դա արվում է ինքնաթիռներում։ Այս ամենից պարզ երևում է, թե դա ինչ հազվագյուտ, ինչ նմանը չունեցող կառույց է։ Մենք հարավում էլ կանք, նաև արևելքում ու արևմուտքում։ Ես գիտեմ Հայաստան-Իրան հնարավոր երկաթգծի ծրագրի մասին եւ վստահ եմ, որ եթե ծրագիրը տնտեսապես շահավետ, հստակ եւ նպատակային լինի, մենք եւս մեր մասնակցությունը կունենանք։ Մենք լեռնային տեղանքում երկաթուղի կառուցելու մեծ փորձառություն ունենք եւ կարող ենք աշխատել ցանկացած բարձրության վրա, կլիմայական ցանկացած պայմաններում, անգամ լեռնաժայռային բարդ կտրվածքներում։ Այսինքն մենք տեխնիկապես գիտենք, թե ինչպես է հնարավոր անել այդ ամենը կամ որտեղ, ինչն է հնարավոր, ինչը ոչ։ Չինաստանը երկաթուղային նոր ուղղությունների շինարարությամբ տնտեսական առումով ավելի հեռանկարային է դարձնում հենց երկրի արևմտյան ավելի քիչ զարգացած տարածաշրջանները, որոնք սահմանակից են Միջին Ասիային։ Սահմանամերձ Ուրումչի քաղաքից Մետաքսի ճանապարհն իր շարունակությունը կստանա, ճեղքելով լեռներն ու սարերը, դուրս կգա Միջին Ասիա։ Մեզ ասում են, որ հեռու չէ այն օրը, երբ այդ ուղին մի օր էլ բեռներ կարող է բերել Երևան, իսկ այնտեղից էլ այլ տարածաշրջաններ։ Մետաքսի ճանապարհի տնտեսական գոտու համար կոնկրետ ծրագիր կարող է դառնալ ցանկացած երազանք, պատկերավոր ձևով ասում են մեր զրուցակիցները։ Պարզապես այն պետք է դնել գործնական հողի վրա, հստակ եւ նպատակային ծրագիր դարձնել։ Այդ դեպքում դրա իրականացումն այլևս դժվարություն չի ունենա։ Չինաստանը վերջին 10 տարում 17000 կիլոմետր երկաթուղ է կառուցել։
Այլ երկրների մոտ այդ ցուցանիշը չի անցնում 3000 կիլոմետրից։ Այս ամենը մեծ, կասեի, շատ մեծ փորձ է։ Այդպիսի փորձ ոչ ոք չունի։ Մենք մասնագիտական բարձր կարողություններ ունեցող կադրեր ունենք, ովքեր կարող են ցանկացած խնդիր լուծել եւ նրանց համար գոյություն չունեն ոչ կամ անհնարին բառերը։ Մետաքսի ճանապարհի վերացնունդը չի նշանակում ուխտերի, քարավանների վերացնունդ։ Այն ենթադրում է ժամանակակից հաղորդակցության միջոցների տրանսպորտի հնարավորությունների ճիշտ ու նպատակային փոխկապակցված օգտագործում։ Այստեղ անկասկած կարևոր դերակատարություն է ունենալու հենց երկաթուղին, որն այսօր գործնականում կարող է հասնել ամենուր։ Մեր այս զրույցը կայացավ Պեկինի երկաթուղային կայարաններից մեկում, որտեղ ուղևորները կարող են ժամանակակից արագընթաց գնացքներով երթևեկել հեռավոր Շանհայի եւ Շենժենի ուղղություններով։ Սա արագընթաց գնացքների կարևոր հանգույց է եւ այստեղից մեկնող գնացքները կարող են զարգացնել մինչեւ 380-ից 420 կմ/ժ արագություն։ Մեզ հյուրընկալող երկաթուղայինների հետ մեկնում ենք չինական չափանիշներով կարճ ճամփորդության։ Մեր ուղևորության վերջնահանգույցը Պեկինից մոտ 250 կմ հեռավորությամբ գտնվող քաղաքն է, որն անցանք ընդամենը կես ժամում։ Մեզ ուղեկցողները ասում են, որ նման արագընթաց միջքաղաքային չվերթների ստեղծումը տնտեսական բարեփոխումների ծրագրի շրջանակում է։ Բազում ու բազմաթիվ տնտեսական օգուտներից բացի, նման արագընթաց երկաթուղին հնարավորություն է տալիս կարգավորել նաև միգրացիոն գործընթացները։ Օրինակ, մի քանի միլիոն բնակիչ ունեցող այս քաղաքում, որ գավառ է համարվում, ապրելն ավելի էժան է։ Այստեղ ապրանքների գները համեմատաբար ցածր են նաև բնակարանների գները։ Շենժենի հազարավոր բնակիչներ աշխատում են Պեկինում, որտեղ աշխատավարձներն ավելի բարձր են։ Ճանապարհի վրա ծախսում են ընդամենը կես ժամ Պեկին գալու եւ կես ժամ էլ վերադառնալու համար։ Այսպիսով երկաթուղին հնարավորություն է տալիս կարգավորել միգրացիան եւ սոցիալական վիճակը։ Մեղրից Երևան շուրջ 300 կիլոմետր է, Երևանից այրում եւս 200 կիլոմետր։ Դժվար է պատկերացնել, որ մի օր այս ճանապարհը կարելի անցնել ընդամենը ժամ ու կեսում։ Հենց այդքան ժամանակում մենք Պեկինից հասանք Շենժեն քաղաք։ Ուղևորներին դիմավորում եւ ճանապարհում են բարեհամբույր ու բարետես ուղեկցողները։ Իսկ նախորդ այցելությունների ժամանակ նաեւ նկատել էինք, որ Չինաստանի տարբեր տարածաշրջաններում բուրըն կերպով զարգանում է նման արագընթաց ուղիների շինարարությունը, այդ թվում նաեւ կենտրոնական նահանգներում։ Մեր այս գնացքով օրական տեղափոխում ենք 6-7 հազար ուղևորի։ Շատերին ամեն օր ենք տեսնում, այնպես ենք սպասարկում, որ ճանապարհը հաճելի լինի ուղևորների համար։ Հասնում ենք Պեկին, միանգամից արագընթաց գնացքից դուրս եկած հարյուրավոր մարդկանց հետ խառնվում ընդհանուր հոսքին։ Դարեր առաջ Մետաքսի ուղիով քարավաններն ընթանում էին ամիսներ, տարիներ շարունակ, իսկ հիմա այդ նույն ճանապարհը կարելի է անցնել հաշված ժամերի ընթացքում։ Մեր զրուցակիցները կամ մեր հանդիպման բոլոր մասնակիցները ընդգծում էին, որ իսկապես այս ձևավորված ցանցը երկաթուղիների այս հնարավորությունը կարելի է օգտագործել ցանկացած բարձրության վրա, ցանկացած տեղակում, ցանկացած պայմաններում։ Այսինքն, եթե այստեղ լեռներն է բարձրանում երկաթուղին, ինչպես իրենք են ասում, մագլցելով, այսինքն Հայաստանի համար եւս ենթադրենք, թե Հայաստան-Իրան երկաթուղին կառուցելու համար որևէ դժվարություն չի ներկայացնում, իհարկե այստեղ ներդրումներ են անհրաժեշտ եւ զրույցներում նշվեց, ընդգծվեց, որ ներդրումները կարող են եւ լինել չինական կողմից։ Մենք շարունակում ենք Մետաքսի հետքերով մեր ուղևորությունները։ Հայտնի է, որ Չինաստանում Մետաքսի հայրենիքի հավակնորդ տարածաշրջանները շատ են, եւ տեղեկատվական տարբեր աղբյուրներում էլ Մետաքսի եւ Մետաքսի ճանապարհի առաջնության դափնին կարծես թե մեկ ընդունելի տեր չունի։ Նշվում են տարբեր տեղանուններ ու վայրեր։ Որպես կանոնսյանն է համարվում Մետաքսի հայրենիքը, քանի որ Մետաքսի արտադրությանը վերաբերող այնտեղի հնագիտական գտածոներն ավելի հին ու շատ են։ Ինչ որտեղ կարելի ասել, որ Մետաքսի արտադրությունը նույն ժամանակներում է սկիզբ տարածվել ու կենտրոնացել Չինաստանի հարավի տարբեր տարածաշրջաններում, առանց որի հնարավոր չէ Մետաքս ստանալ։ Եվ դա բնական է, այդ տարածքները միմյանցից այնքան էլ հեռու չեն։
Մենք արդեն Մետաքսի փոքր հայրենիքում ենք Սիանում, ուր ըստ մեզ ուղղորդողների սկիզբ է առել Մետաքսի արտադրությունը։ Սիանի տարբեր տարածաշրջաններ են մատնանշվում, թե հատկապես որտեղ է սկսվել Մետաքսի արտադրությունը։ Նման դեպքերում անցյալին հաղորդակցվելու լավագույն վայրերը թանգարաններն են։ Առաջին այցելության վայրը Թան կայսերական հարստության թանգարանն է։ Այստեղ բազմաթիվ են ցուցանմուշները, որոնք պատմում են Մետաքսի ստեղծման եւ զարգացման պատմության մասին։ Գիտական աշխատակիցներից մեկը, ով սիրով ստանձնել է թանգարանը մեզ ներկայացնելու գործը, ասում է, որ Մետաքսե ամենահին գտածոն հայտնաբերվել է 1958 թվականին եւ այն 4700 տարեկան է։ Այստեղ յուրաքանչյուր սրահում ներկայացված են Մետաքսե հնագույն գործվածքներ, տարբեր թռչունների, կենդանիների, ծաղիկների պատկերներով։ Ասում են, որ Մետաքսը եղել է բարձրաշխարհիկ կյանքի անբաժանելի մասը։ Թան հարստության կայսրերը օգտագործել են այն իրենց հագուկապում, կիրառել կենցաղում։ Կարծես ամեն մի ցուցանմուշ հետաքրքիր եւ ինքնատիպ մի մասունք է, որն իր ստեղծման, պահպանման եւ փրկության պատմությունն ունի, որը ոչ միայն չինացիների, այլև իրենց հարևանների մասին է։ Հայկական ինչ-որ բան կա, հարցնում ենք զբոսավարին։ Քրիստոնեական կա, գուցե հայկական է, ասում է մեր զրուցակիցը։ Պետք է փնտրել ու գտնել, գուցե Մետաքսի ամենատարբեր պատկերներում, մետաղադրամներում հայկական պատկերներ կան։ Շատ գործեր չինական Մետաքսից պատրաստել են հարևան երկրներում, օրինակ Պարսկաստանում, գուցե նաև ձեր երկրում։ Մենք գիտենք, որ փոխադարձ առևտրական կապեր են եղել չինացիների եւ հայերի միջև, ասում է մեր ուղեկցողը։ Զրույցն ընդհատվում է հայկական երաժշտությամբ, դուտուկի կատարմամբ եւ Մետաքսե զգեստների ներկայացմամբ։ Հաճելի անակնկալ է մեզ համար։ Տարածաշրջանի ժողովուրդների հագուկապը ներկայացնում են մի տեսանյութով, որն ուղեկցվում է հայկական երաժշտությամբ։ Աշխատանքային օրը վաղուց է ավարտվել։ Մենք էլ չենք ցանկանում չարաշահել մեր բարեկամների հյուրամեծարությունը եւ ավելի արագ ենք անցնում ցուցասրահներով, ուր իսկապես շատ բան կա տեսնելու եւ հասկանալու, գուցե ուսումնասիրելու։ Ինքնատիպ է այս թանգարանը, որը նվիրված է Թան հարստությանը։ Այն կառուցված է այն հիմքերի վրա, ուր եղել են հին բնակավայրերը, հարստության պալատները, որն այսօր պահպանվում է ապակու տակ։ Իսկ ներքևում պեղումները շարունակվում են։ Մեր զրուցակիցն ասում է, որ 6 տարում արդեն 3-րդ պեղումներն են անցկացնում եւ ամեն անգամ գտածոները նորեջ են բացում Թան հարստության, ինչպես նաեւ Չինաստանի եւ տարածաշրջանի պատմության մասին։ Մետաքսի ճանապարհի փնտրտուքով մենք պիտի այցելենք հանրահայտ Բամպո թանգարանը, որը հիմնվել է հնադարյան բնակավայրի բուն տարածքում։ Բամպո նշանակում է բլրի կեսը, եւ այս անունը ստացել է տեղանքից։ Բնակավայրը գոյացել է մեր թվարկությունից առաջ 5-ից 3000 թվականներին եւ առնչվում է չինական Յանշաո մշակույթին։ Հնագույն այս բնակավայրը հայտնաբերվել է 1953 թվականին, երբ այստեղ ցանկանում էին էլեկտրակայան կառուցել։ 4 տարվա պեղումների արդյունքում ստեղծվեց այս թանգարանը։ Այցելուն այստեղ կարող է պատկերացում կազմել հնադարյան քարե դարի մարդկանց կյանքի եւ կենցաղի մասին։ Հենց Բամպո թանգարանի շենքում էլ նախատեսված է մեր հանդիպումը Շանսի նահանգի հուշարձանների պաշտպանության կազմակերպության ղեկավարի հետ։
这个文物的保护呢，刚才像您说的这个问题啊， Շանսին որպես պատմաշխարհագրական գոտի մեծ ներդրում է ունեցել մետաքսի արտադրության զարգացման գործում։ Սյանը մետաքսի ճանապարհի սկզբնակետն է, ինչպես գիտեք, մեր թվարկությունից առաջ երկրորդ դարում 138 թվականին Խալդիբ կայսրը պաշտոնապես բացեց մետաքսի ճանապարհը։ Մինչ այդ Չինաստանի եւ Միջին Ասիայի միջև կար որոշակի շփում։ Սակայն մենք հենց մեր թվարկությունից առաջ 138 թվականն ենք համարում մետաքսի ճանապարհի սկզբնավորման տարեթիվը, որովհետև Չինաստանի պետությունն այդ թվականին է Սյանում պաշտոնապես բացել մետաքսի ճանապարհը։ Իմ տեսանկյունից շանսին է խթանել մետաքսի ճանապարհի առաջընթացը, եւ դա հատկապես այն ժամանակ, երբ Սյանը, այն ժամանակվա Չանանը, չինական կայսրության մայրաքաղաքն էր։ Մետաքսի ճանապարհ նշանակել է առևտրային շփումներ Չինաստանի հարևան, նաև հեռու գտնվող երկրների հետ։ Հիմա էլ մետաքսի նոր տնտեսական գոտին Չինաստանի եւ Միջին Ասիայի, Իրանի, Աֆղանստանի, նաև Կովկասի, այդ թվում Հայաստանի միջև բարեկամական փոխհարաբերությունների, շփման, առևտրական կապերի հետագա զարգացման լայն հնարավորություններ կստեղծի։ Սիանում չինական քաղաքակրթության բնորանում ուր էլ լինեինք, Ցին Շիխուանդի կայսր թրծակավե զինվորների թանգարան դամբարանում, թմբուկների եւ զանգերի աշտարակում կամ բուդայական տաճարում ամենուր մեզ հետաքրքրում էր նախ եւ առաջ մետաքսի ստեղծման պատմությունն ու մետաքսի հնագույն ճանապարհին առնչվող իրողությունները։ Այդ որոնումները մեզ հասցնում են Շանհայ, որտեղ գտնվող մետաքսի թանգարանում մեզ ներկայացնում են, թե ինչպես են ծնվում մետաքսի թելերը եւ գործվածքները հնում եւ այսօր։ Սրանք հատուկ թրթուրներ են, որոնք մոտ 200 ձու են դնում, որոնցում էլ մետաքսե թելեր են ստեղծում։ Նրանց ծնունդը տերևն է, մենք այն անվանում ենք ցյան։ Այդ որդերն անընդհատ ցյան են ուտում, ավելի արագ են ուտում գիշերը, երբ դեռ արևը չկա ու մութ է։ 25 օրից հետո թրթուրները դադարեցնում են ուտելու։ Նրանք ունեն հատուկ օրգան, որն իր մեջ հեղուկ է պարունակում։ Դա էլ խառնվելով կերածին արարում է մետաքսի թելերը։ Սա գործընթաց է, որ տևում է 3 շաբաթ։ Այդ ընթացքում որդն ավելի փոքր է դառնում։ 10 օրից հետո այդ որդերը նորից սկսում են տերև ուտել։ Դա տևում է 55 օր, 2 ամիս։ Այդ ընթացքում նրանք ձևավորում են արդեն թելերով պատված բոժոժը։ Այնուհետև բոժոժներից հատուկ տեխնոլոգիայով անջատվում է թել, թելերից էլ ստացվում է գործվածք, որից էլ կարելի է զգեստներ կարել։ Ինչպես եւ սպասելի էր, մետաքսի ճանապարհը, դրանով իսկ արտադրությունը պիտի հաստատվեր ու զարգանար Չինաստանի հարավում, ուր ծովին ավելի մոտիկ խոշոր բնակավայրեր կային։ Այստեղ ձմերը կարճատև է եւ տարվա մեծ մասում թթենիները կանաչ են, պատված տերևներով։ Շանհայ, Սալժոու եւ Հանջժոու քաղաքները մի հետաքրքիր եռանկյունի են ձևավորել, ուր անընդհատ զարգանում էր մետաքսի արտադրությունը, որի մասին վկայում են թանգարանի սրահի ցուցադրությունները։ Շանհայից եւ Միգուլայից էին սկսվում մետաքսի ծովային ճանապարհները։ Շանհայից Խուանխե գետով կարելի էր հասնել մինչև Կորեա, հարավ-արևելքով մինչև Չինաստան, Պակիստան։ Այս ամենին զուգահեռ գործում էր մետաքսի ցամաքային ճանապարհը, սկսվելով Չուահիեից հասնելով մինչև Միջին Ասիա, Մերձավոր եւ Միջին Արևելք, Կովկաս։ Հիմա էլ դարեր անց միևնույն է, լավագույն մետաքսը Շանհայում է, եւ դրանում համոզվելու համար պետք է շրջել թանգարան վաճառասրահների հարկերով։ Առաջին հարկում մետաքսագործ կանայք անխոս ցույց են տալիս, թե ինչպես են ծնուն դառնում մետաքսե ծածկոցները, վերմակները եւ դրանք որքան օգտակար են առողջության համար։ Նույն հարկաբաժինները վկայում են, թե որքան բազմազան արտադրանքի հումք կարող է դառնալ մետաքսը իր անկրկնելի, յուրօրինակ, ինքնատիպ գույներով ու երանգներով։ Մեզ բացատրում են, թե որն է որակյալ մետաքսը, ինչ հատկանիշներ ունի եւ ինչպես ընտրել այս բազմազանության մեջ լավագույն մետաքսե արտադրանքը։
Ներկայացվող անկողնային պարագաների, վարակույրների, վարշամակների եւ այլ նմուշների արտաքին տեսքից առաջին պահին շփոթվում ես, հստակ, վառ եւ տպավորիչ գույներ, զարմանահրաշ գունային զուգորդություններ։ Երկրորդ հարկաբաժնի տարբեր հատվածներում բացվում է մետաքսի հեքիաթային աշխարհը, ուր զարմանահրաշ գույներով ու զուգորդումներով զգեստներ են, հագուստի լրացումներ, կանացի ու տղամարդկանց կենցաղային մետաքսե իրեր։ Կիրառական արվեստի նմուշներ, բացիկա, մի խոսքով մետաքսն այստեղ խոսում է հազար ու մի գույներով։ Գնորդները տարբեր երկրներից են, նրանք ովքեր գալիս են այստեղ ու հետաքրքրվում մետաքսով, որպես կանոն առանց գնումների չեն հեռանում։ Ամենից շատ վերմակներ եւ ծածկոցներ են գնում։ Երևի նաեւ այն պատճառը, որ դրանք այնքան էլ թանկ չեն, հասանելի են ամենակարևորը որակյալ։ Անկասկած ժամանակակից մետաքսը տարբերվում է հին մետաքսից։ Ժամանակակիցն ունի այլ խտություն։ Այն ավելի բարակ է, նուրբ, գունեղ, որքան թույլ են տալիս ստանալ ժամանակակից տեխնոլոգիաները։ Եվ հնում եւ այժմ իրական բնական բարձրորակ մետաքսը այնպիսի էներգիա ունի, որով մարդն իրեն այդ հանդերձանքի մեջ ավելի լավ է զգում։ Դա վաղուց բացահայտված գաղտնիք է։ Այս ամեն ինչ տեսնում եք ոչ միայն գեղեցկություն ու շքեղություն է, այլ մեծ ոգի, որ մարդուն ավելի բարի, ազնիվ, մաքուր ու ջերմ է դարձնում։ Այնուհետև մետաքսի ճանապարհին առնչվող իրողությունները պիտի փնտրեինք նաև Շանհայի այլ թանգարաններում, անգամ հանրաճանաչ արևելյան Մարգարիտ հեռուստաաշտարակի տակ գտնվող քաղաքի պատմության թանգարանում։ Մենք Շանհայի հեռուստաաշտարակի ամենաբարձր կետում ենք, 300 մետր բարձրության վրա։ Ներքևում առավոտյան մշուշի մեջ քաղաքն է, հզոր ու հարուստ։ Ես մի բան ակնհայտ հասկացա, որ անհրաժեշտ է, որ Չինաստանը ճանաչի այն երկրներին, իմանա այն երկրների մասին, որքան հնարավոր է ավելի շատ, որոնք այսպես թե այնպես կապ ունեն մետաքսի ճանապարհի հետ, ուղղակի, անուղղակի, եթե անգամ դրանք գտնվում են հազարավոր կիլոմետրեր այն կողմ։ Այստեղ եթե մենք փորձենք ինչ-ինչ եզրակացությունների գալ, ապա պարզ երևում է, որ անհրաժեշտ է, որ մեր բարեկամները, չինացի մեր բարեկամները ավելի լավ ճանաչեն Հայաստանը, ավելի լավ իմանան այն երկրի մասին, որը իրենց լեզվում, չինայանում հնչում է որպես Յամենիա, Հայաստան եւ այդ անվանումը չնշանակի միայն երկիր, որը գտնվում է հազարավոր կիլոմետրեր այն կողմ, երկիր, որը կապեր է ունեցել Չինաստանի հետ եւ երկիր, որ այսօր ուզում է, ցանկանում է, ձգտում է շարունակել այդ կապերը եւ կա փոխադարձ հասկացություն նաեւ Չինաստանի կողմից։ Դարեր առաջ այստեղ մետաքսով բարձված ուղտերը շարժվում էին դեպի աշխարհի 4 կողմերը։ Այսօր Շանհայը գետային, ցամաքային եւ արագընթաց երկաթուղային ուղիներով կապված է աշխարհի տարբեր անկյունների հետ։ Մի տեսակ շքեղ ու անհոգ քաղաք, որն իր կոլորիտով տարբերվում է չինական մնացյալ բոլոր քաղաքներից։ Թերևս այս ամենով Շանհայը պարտական է նաև մետաքսի ուղուն, որ դարեր շարունակ հանդիսացել է քաղաքի տնտեսական կայունության հիմնական երաշխավորը։ Այստեղից շարժվող քարավանները գուցե թե հասել են նաև Հայաստան, կանգ առել Արտաշատի, Դվինի, Կարսի ու Անիի շուկաներում։ Совместного строительства экономического Մետաքսի ճանապարհի տնտեսական գոտի ծրագրի իրագործումը շատ դրական գործ ունի աշխարհի կայունության եւ զարգացման համար։ Այն համատեղ կառուցման ու գործունեության կարևոր նախաձեռնություն է։ Նկատի առնվում այն, որ մետաքսի ճանապարհը բարեկամության համատեղ գործելու փոխըմբռնման ճանապարհ է եւ դրանից ելնելով ծրագրի իրագործման ժամանակ բնականաբար մենք հավատարիմ պիտի մնանք այնպիսի կարևոր սկզբունքներին, ինչպիսին են բարեկամությունը, համագործակցությունը։ Ես ուրախ եմ, որ մեր երկու երկրների մերձեցման գործարար շրջանների փոխադարձ ծանոթության գործընթացն արդեն փաստացի առաջ է գնում։
Հայաստանում Չինաստանի եւ Պեկինում Հայաստանի դեսպանատների կողմից արդյունավետ աշխատանք է տարվում մեր երկրների գործարար մարդկանց միջև ավելի շատ հանդիպումներ կազմակերպելու նպատակով։ Օրինակ Երևան էին ժամանել չինական զբոսաշրջային գործակալությունների ներկայացուցիչներ։ Նրանք ներկայացնում են Չինաստանի 15 առաջատար զբոսաշրջային օպերատորներ եւ ընկերություններ։ Մանրամասնորեն ծանոթացան երկրի զբոսաշրջային գլխավոր երթուղիներին, Մետաքսի ճանապարհի Հայաստանում պահպանված պատմական հետքերին։ Այս ամենն արդեն հնարավորություն է ինչպես երկրում, այնպես էլ Մետաքսի ճանապարհի տնտեսական գոտում ընդգրկված երկրների միջև զբոսաշրջության ավելի համաչափ փոխանակումների համար։ Քանի որ Հայաստանը Չինաստանում արդեն հայտնի է որպես զբոսաշրջիկներին ջերմորեն ընդունող երկիր, եւ հենց սա էլ նույնպես լրացուցիչ խթան կդառնա զբոսաշրջային ակտիվ փոխանակումների համար։ Իսկ դա իրականում եւ բիզնես է եւ հումանիտար համագործակցություն։ Վերջերս Հայաստանում էր համաշխարհային վարկանիշ ունեցող չինական շինարարական մի ընկերության պատվիրակություն Հայաստանում տրանսպորտային համակարգի շինարարությանը մասնակցելու հնարավորությունը քննարկելու նպատակով։ Այսպիսի օրինակները գնալով ավելանում են եւ ես ենթադրում եմ, որ մոտակա տարիներին կլինեն նոր, հստակ հասցեական ծրագրեր կոնկրետ արդյունքներով։ Անցյալի ավանդույթները, դասերը իզուր են մոռացվում։ Հենց այդպիսի ամուր հիմքերի վրա են խարսխվում նորօրյա զարգացումները, որքան էլ փոխված լինի աշխարհը, որքան էլ հեռու լինեն երկրները։ Ինչպես հնում, նոր աշխարհում եւս երկրները, ինչպես նաեւ մարդիկ, ջերմ ու անկեղծ գործընկերներ են փնտրում, առանց որի չկա զարգացում ու առաջընթաց։ Մետաքսի հնագույն ճանապարհի վեր բարձրացող նորօրյա տնտեսական գոտին հենց այդ դերակատարությունը պիտի ունենա։ Ձեռք բերված բարեկամության եւ գործընկերության մակարդակը հասցնելով մի նոր հանգրվանի, իշահ այդ նոր ուղու վրա եւ հարևանությամբ ապրող բոլոր ժողովուրդներին։ Հազարամյակների ընթացքում հնագույն Մետաքսի այս ճանապարհին տարբեր ժողովուրդներ միասին են գրել բարեկամության էջեր, որոնք փոխանցվել են սերնդեսերունդ։ 2000-ամյա կապերի պատմությունը վկայում է այն մասին, որ միայն հենվելով համախմբվածության եւ փոխադարձ վստահության, հավասար իրավունքների եւ փոխշահավետության, հանդուրժողականության եւ փորձի փոխանակման, համագործակցության եւ փոխադարձ շահի սկզբունքների վրա իրարից ծագումով, կրոնով ու մշակույթով տարբերվող երկրները լիովին կարող են ապրել խաղաղ եւ զարգանալ համատեղ։ Սի Ցզինփին, Չինաստանի Ժողովրդական Հանրապետության նախագահ։ Անցած այդ ճանապարհը վերածննդի կարիք ունի, նոր բովանդակությամբ ու ձևով, էությամբ ու ոգով, որ կարողանանք շարունակել ամենամեծ ձեռքբերումը, երկու ժողովուրդների դարավոր բարեկամությունը, երկու երկրների համագործակցությունը։